Cough down, but today. Հանրապետության բոլոր զինկոմիսարիատները արտակարգ դրության պայմաններում են սկսել աշխատանքը, ընդունում են զինակոչիկներին, անցկացնում հետազոտությունները։ Անցկացնում ենք ճիշտ արտակարգ պայմաններում, պահպանելով սահմանված Հանրապետությունում սահմանապահպանների ռեժիմը, հատկապես ուշադրություն դարձնել բոլոր այն միջոցների, որոնք նախատեսված է պարետի կողմից, բժշկական հանձնաժողով ապահովված է բոլոր բժիշկ մասնագետներով և անհրաժեշտ այն բոլոր միջոցներով, որոնք նախատեսված են հանձնաժողովի աշխատանքները բավականաչափ պաշտպան կազմակերպելու համար։ Առանց դիմակի ձեռնոցի որևէ մեկին ներսում չեք հանդիպի։ Տեղում բոլորը բժիշկ մասնագետներ են, զննում են, լրացնում զորակոչի մասնակիցների անձնական գործերը։ Եթե զորակոչիկն ունի COVID-19-ի նախանշաններ, անմիջապես ուղարկում են թեստավորման։ Կորոնավիրուսը վարակվածը մենք տեղում չենք կարող բնականաբար հայտնաբերել, չափում է բոլորի ջերմությունը, փոքր նույնիսկ սուֆեբրի ջերմության ժամանակ չենք թողում նա միանա մոդենա արդեն մնացած են և անմիջապես կապվում ենք իր ընդանեկան բժշկի հետ, ուղեգրում ենք միանգամից ընդանեկան բժշկի մոտ, հետագա արդեն ըստ նախատեսված ծրագրի կատարվում այնտեղ արդեն իր տեստավորում և այլ մնացած խնդիրները։ Գործընթացի բովանդակությունը չի փոխվել, հետազոտությունները լիարժեք են կազմակերպվում, անցկացվում։ Զորակոչիկի պիտանելիությունը զինծառայությանը որոշում է հանձնաժողովը անհրաժեշտ մասնագետների մասնակցությամբ։ Բոլոր զինակոչիկները, ովքեր ենթակա են զորակոչման, անցել են պոլիկլինիկային հետազոտություններ, անցել են բոլոր բժիշկներով, ռենտգեն հետազոտություններ, անալիզներ և այլ և այլ, ու այս ամսի մեկից սկսել ենք արդեն բժշկական հանձնաժողովները շրջում են մարզով և բոլոր բաժամունքներում անցկացվում են բժշկական հանձնաժողովներ։ Այս օրերին զորակոչի նախապատրաստական աշխատանքներն ընթանում են սահմանված կարգով, զինկոմիսարիատներում այս առումով խնդիրներ չունեն, բացակայություններ նույնպես, զինակոչիկները ներկայանում են տարածքային ստորաբաժանումներ, պարտաճ առաջկերպով հայրենիքին ծառայելու մղումով։ Պարտաճանաչ ներկայանում են զինկոմիսարիատ, կան իհարկե, որ կոնկրետ օրը չեն ներկայանում, բայց խուսափողներ հանձնաժողով անցնելու կապված, կարանտինի հետ կապված, կորոնավիրուսի հետ կապված մենք նման նախադեպեր առայժմ չենք ունեցել, ժողովուրդը մեզ լավ հասկանում են ու ոչ մի խոչընդոտ մեր զորակոչային հանձնաժողովների աշխատանքների չկա։ Պաշտպանական գերատեսչությունը գործընթացը բնականոն կազմակերպելու համար նաև հատուկ ժամանակացույց և հետազոտությունների կարգ է սահմանել, որպեսզի կուտակումներ հերթեր չլինեն։ Զինակոչիկները թույլատրելի հեռավորությամբ մասնակցեն գործընթացին։ Գիտեք, որ քանի որ քաղաքացիներ հետ ենք աշխատում և հոսքը մեծ քանակությամբ չենք ընդունում, ժամերով գրաֆիկ ենք բաշխել, որպեսզի կարողանանք և պաշտպանել սոցիալական հեռավորությունը և զինակոչիկների այցը զինկոմիսարիատներ։ Ինչպես արդեն դուք տեսակ ինքներդ, զինկոմիսարիատները պատրաստ են այս պայմաններում աշխատելու, որպեսզի 2020 թվականի զորակոչը պատշաճ իրականացնելու համար։ Կառավարությունը նաև քայլեր է ձեռնարկել արտասահմանում գտնվող զինակոչիկների տեղափոխումը Հայաստան և նրանց զորակոչը կազմակերպելու ուղղությամբ։ Հստակեցվել է կարգը, հանձնարարականներ են տրվել բոլոր դեսպանատաներին, հյուպատոսարաններին, ներկայացուցիչներին։ Բոլոր հյուպատոսական և դիվանագիտական մարմինները իրենց պետական սայտերում հայտարարությունները տրվել են։ Արդեն իսկ ունենք հետ վերադարձ 74 զինակոչիկ, դա Մոսկվայից է եղել, չարտերնի թռիչքով հետ են վերադարձել, դա կազմակերպել է նաև Մոսկվայի դեսպանատունը։ Եվ մնացած բոլոր տեղերը կազմակերպված են, հերթագրվում են ու առաջիկա թռիչքի ժամանակ ներգրավում են այդ հետ վերադառնալու աշխատանքներն և հետ են վերադառնում։ Կուզեմ նշեմ, որ նաև դա անձամբ պաշտպանության նախարարի հանձնարարականը և իր հսկողության ներքո է անձամբ, ցուցումը տրված բոլոր տարածքային ստորաբաժանման ղեկավարներին, նաև աշխատել ծնողների հետ, իրենց հարազատների հետ, որոնք գտնում են Հայաստանում, բացի հաղորդագրությունից նաև քաղաքացիների հետ անձամբ աշխատելով, որդորում են, որպեսզի դիմեն իրենց բնակվելու վայրի հյուպատոսական և դիվանագիտական մարմիններ։ Այս պահետրությամբ աշխատանքները գերազանց իրականացվում են, խնդիրներ չունենք, դրսում բնակվող մեր բոլոր հայրենակիցները կապված կորոնա-19-ի հիմնական սահմանափակումների հետ, մենք կհասցնենք ժամկետում կներկայանան և կզորակոչենք զինված ուժեր։
Մինչև հուլիսի 1-ը պաշտպանության նախարարության զորակոչային և զորահավաքային համալրման ծառայությունների ենթակա բոլոր ստորաբաժանումների ներգրավմամբ կավարտի ամառային զորակոչի նախապատրաստությունները, ինչից հետո կմեկնարկի բուն գործընթացը։ Բարև ձեզ, Վեշք ջան, ով ամեն զինակոչ։ Անոնգյան, ինչ խնդիրներում։ Կորոնավիրուսի համավարակի պայմաններում զորակոչիկների ծնողները գործընթացին կհետևեն և վիճակահանությունը կդիտեն առցանց առանց կենտրոնական հավաքակայան այցելելու։ Ներդրվել են նոր համակարգ, որի շնորհիվ զորակոչիկների ազգականները տեսակապով կտեղեկանան զինակոչիկների ծառայության վայրի մասին։ Զորակոչին զուգահեռ ճշգրտությամբ կիրականացվի նաև երկամյա ծառայությունն արդեն անցած տղաների զորացումը։ Դավիթ Դավթյան, Սիփան Գյուլումյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Զինուշ